Մարի։ Բարև, Մանե։ Հուսով եմ լավ ես։ Մեր այսօրվա թեման մենք խոսելու ենք այսօր 90-ական ժամանակների խաղերի մասին եւ 21-րդ դարի խաղերի մասին, ինչն է փոխվել, ինչն է գնացել, ինչն է եկել, ինչերն է մնացել ու ինչն է փոխվել առհասարակ։ Քննարկումներ ենք անցկացնելու այս թեմաների շուրջ։ Օրինակ, ինչ ես կարծում, կարելի է համեմատել այդ խաղերը իրար հետ, 90-ականների ու մեր հիմիկվա խաղերը։ Ինչն է փոխվել ավելի ճիշտ։ Համեմատականություններ կարող ենք դնել, բայց որ համեմատենք, թե որ խաղները ավելի լավը, որը ոչ, ինձ թվում է դա մի փոքր բարդ է, քանի որ մենք այս 21-րդ դարի ներկայացուցիչներն ենք, եւ մեր սերունդը, եւ շարունակող սերունդը եկող, իսկ 90-ականներն արդեն վաղուց անցել են։ Այդ ժամանակներում խաղող երեխաներն արդեն մեծ մարդիկ են։ Բայց օրինակ, երբ որ մենք փոքր էինք, մենք հիշում ես, որ խաղում էինք, օրինակ, լյագուշկա, անուն գոռոցի, ու նմանատիպ յոթ քար, ու նմանատիպ խաղեր, որոնք որ այն ժամանակներից են եկել, այսինքն մինչև մեզ ու մենք, մեզանից հետո, արդեն ինձ թվում է ոչ մի երեխա այդ խաղերը չի խաղում։ Ես ինքս բազմիցս անգամ շատ եմ տեսել, որ արդեն հիմիկվա երեխաները 6 տարեկան, 7 տարեկան, մինչև 10 իրանք խաղում են մենակ ֆուտբոլ, կամ աղջիկներն ուղղակի բռնոցի են խաղում, կամ չեն խաղում, կամ գործնագործ վերջին հաշվով, բայց այնպես որ օրինակ յոթ քար խաղանք, անուն գոռոցի խաղանք, լյագուշկա եւ նմանատիպ այլ խաղեր, ոչ։ Դա ինձ թվում է մենակ մեր ժամանակներն էր ու մեր ժամանակվանից, մեր սերնդից հետո արդեն ուրիշ մոդաներ են եկել խաղեր նույնիսկ, այսինքն ամեն ինչ մոդայի հետ է էլի կապված։ Նույնիսկ խաղերը, որոնք որ մեր համար դա ուղղակի կարևոր ինչ-որ նշանակություն ունեցող բան էր, որ մենք պետք է ամեն օր գնանք, խաղանք ամառային խաղերի ժամանակ։ Ինչը որ վերաբերվում է այն ժամանակվա խաղերին, շատ են ինձ պատմել իմ ընտանիքում, նույնիսկ ես եմ շատ խոսակցություններում լսել ու հավատա, որ այնպես էին ներկայացնում իրենց խաղերը, որ ինչ-որ ակամայից ցանկություն էր գալիս, որ ինչ հավես կլիներ, եթե ես էլ այդ ժամանակ լինեի, խաղայի։ Ամեն ինչ շատ ցենց անկեղծ էր, հետաքրքիր էր։ Անհոգ էր ու Առույգություն կար այդ ամեն ինչի մեջ։ Մենք էլ էինք ինչ-որ տենց քարտային խաղեր խաղում։ Ինձ թվում է կհիշես, տաճկի, ինչ-որ տենց խաղ կար։ Տաճկիներ, հիշում ես։ Ինձ թվում է դա այն ժամանակ էլ կար, որը մինչև մեզ, մեզանից հետո էլ ոչ մեկ։ Ես հիշում եմ, մի հատ բան կար մոդը, ֆիշկաներով խաղալ։ Ֆիշկաները, հա, կլոր։ Այն նկարներով, մուլտիկի նկարներ են, ինչ-որ մուլտիկներ։ Հա, ես այդ ֆիշկայի մասին էի ուզում։ Հա, շատ հետաքրքիր էին։ Մենք ինչ-որ քարտային բաներ էինք հավաքում, կոլեկցիաներ էինք հավաքում։ Բայց մուլտֆիլմերի առումով էլ կարող ենք օրինակներ բերել։ Հիմա երեխաները չեն նայում այն մուլտֆիլմերը, որոնք որ նայում էինք մենք կամ հենց 90-ականների ժողովուրդը։ Հա, այդ չինգաչունգն էլ հիմա էլ են խաղում, ինձ թվում է։ Այդ ամեն ինչը այդ ֆիշկա խաղալուց ա եկել։ Հիշում եմ, ֆիշկաները բանի նկարներով էին միշտ լինում, հնդկական, հա, ու հիմնական ինչ-որ հնդկական սերիալների մեջի պերսոնաժների նկարներ էր լինում ու մուլտիկների, Թոմ, Ջերի, տենց ինչ-որ բաներ էր։ Ասացիր, հիշեցի, նույնիսկ Nesquik կոնֆետը, որ կա շոկոլադը, մեջից տիպեր էինք անում, ես ունեմ կոլեկցիա, որտեղ Nesquik-ի հանած այդ կենդանու պատկերը ունեմ, տիպը։ Դա էլ որ ասացիր, հիշեցի դա, որ իրոք կային, օրինակ, մուլտիկների մասին էլ նաև կարող եմ ասել, որ հիմա հիմիկվա երեխաները նայում են ինչ-որ տարբեր մուլտիկներ, անհասկանալի, անիմաստ սյուժեով, որոնք որ չեն խոսում կամ ցույց են տալիս մի փոքր ագրեսիվ պահվածք, ոճ, ձև։ Իսկ այն ժամանակ, օրինակ, նու Պագադին, Մաշա Մեդվեդը, օրինակ, կամ Սպանջբոբը մեր ժամանակ, իսկ այն ժամանակ նույնիսկ եվրոպական մուլտֆիլմներ, հին հայկական մուլտֆիլմներ, որոնք որ այն ժամանակ ճանաչված էին ևս։ Բայց մեր ժամանակներից, օրինակ, կարող եմ ասել, որ դու հավանաբար կփաստես, որ ռենջերներ էինք շատ նայում, Ես կարմիրին էի սիրում։ Ես վարդագույնն էի շատ սիրում, ու նույնիսկ աղջիկների հետ կապված ասեմ, Winx էինք նայում։ Winx-երը։ Ու ամեն մեկս վստահ եմ, որ ունեինք մեր պերսոնաժը, ում որ շատ էինք սիրում։ Ես անձամբ իմ ամեն օրը պատկերացնում էի Winx-ով փոքր ժամանակ, որովհետև իրենք իմ առօրյայի մի մասն էին։ Ես պատկերացնում էի, որ Winx եմ, նույնիսկ մտածում էի, ասում էի, որ մեծանամ, հաստատ Winx եմ դառնալու, ու տենց լիքը այլ բաներ։ Օրինակ, գիտես, իմ համար այդ ամեն ինչի մասին ցավոտ ա, որ անցյալով ենք խոսում։ Շատ ցավոտ ա, որ այդ ամեն ինչը ներկա չի եկել ու այդ մուլտիկները, այդ խաղերը, որ առաջ խաղում ենք, չէ, այն 90-ականների խաղերը, որ դրանք հիմա չկան այդքան շատ։ Իրանք արդի չեն այլևս, ու մենակ այն ժամանակ եկած ու եղած մարդիկ կարան դրա մասին խոսան, դրանք հիշեն։ Մենք կարող ենք ուղղակի համեմատականներ տանել, բայց որպես այդպիսին, որ մենք խոսանք դրա մասին, որ սա շատ լավ կներվեն, մենք խոսում ենք ու հստակ կարծիքը մեր կազմվում է մեր ծնողների, մեր ընտանիքի պատմածի արդյունքում։ Ու բնական է, որ ինչ-որ բաներ փոխված կլինեն, ինչ-որ բաներ եկած կամ չեկած կլինեն, ուղղակի հիմա հիմնականում բոլոր երեխաները, չեմ ասում, չկան այս երեխա, որ հեռախոսին ձեռքով կպած չլինի։ Հիմա բոլոր երեխաները հեռախոսներով են խաղում։ Այդ բոլոր խաղերը տեղափոխվել են հեռախոսի մեջ, ինչը շատ ցավալի է, որը հանգեցնում է բազմաթիվ խնդիրների՝ վատ տեսողության, վատ լսողության, ներվային համակարգի, վատ հոգեբանության ու դրանից շատ հիվանդություններ են ի հայտ գալիս, շատ-շատ։ Ու դա շատ վատ է, այսինքն հիմա երեխաները կորցնում են մարդկային շփումը, իրար տեսնելը, վազվզելը, խաղալը։ Ես տանը ունեմ փոքրիկ եղբայր, 6 տարեկան։ Ինքն էլ է հեռախոսով խաղում, զբաղվում, բայց մենք իրեն այդ հեռախոսը տալիս ենք, օրինակ, էս ինչքան ժամանակահատվածում պետք է խաղաս։ Այս ժամանակահատվածում հեռախոսը վերցնում ենք։ Ու ինքը էլ չի խաղում։ Որովհետև երեխան, երբ որ հեռախոսով խաղում է, փոքր երեխան, ինքը դեգրադացվում է, դառնում է զոմբի մի հատ։ Իրա ներվային համակարգը ահավոր է ուղղակի դառնում։ Շատ շուտ բաներից ներվայնանում է, խանգարվում է, չգիտեմ, հաց չի ուտում, կամ օրինակ դու լսած կլինես, այն մի տարի, մի երկու տարի առաջ ինչ որ խաղեր կային հեռախոսի, ինչ որ Սնիկետ, չէ, Սինիկետ։ Սինիկետ։ Այտենց ինչ որ խաղեր կար, որ երեխուն ինքնասպանության էր հասցնում։ Այսինքն նայ մենք ուր ենք հասել, որ խաղը մարդուն հասցնում է ինքնասպանության։ Այո, դա ճիշտ ես ասում, ես համաձայն եմ քո հետ, բայց եթե մենք խոսենք ու վերհիշենք այն խաղերը, որոնք այն ժամանակ կային, դրանք ամենահետաքրքիր խաղերն էին։ Այսինքն լավ հիշողությունները կապված են հնի հետ, որոնք ուղղակի քեզ երջանկացնում են, ուրախացնում են, դու մտովի տեղափոխվում ես այդ ժամանակ և հիշում, թե ինչ հետաքրքիր ու լավ օրեր ես ունեցել։ Ես ինքս անձամբ, եթե խոսեմ մեր սերնդի մասին, մեր տարիքի երեխաներ, ովքեր որ հիմա արդեն պատանի են, այն ժամանակ, երբ որ փոքր էինք, ավելի շատ ունենք հիշելու բան, նույնիսկ 90-ականների երեխաներն առավել շատ ունեն, մենք էլ ունենք, բայց հիմիկվա երեխաները ոչ։ Ինչպես դու նշեցիր, իրանք խաղում են հեռախոսներով, դուրս գալուց, բացի ֆուտբոլից կամ, չգիտեմ, ինչ որ այլ աղջիկները, բացի բռնոցից կամ, չգիտեմ, աղջիկներն, օրինակ, ես ինքս չեմ տեսնում, որ խաղում են ինչ որ խաղ։ Մենակ երևի որսորդներ ու բադեր են խաղում, այդքանով ավարտվում է, բայց օրինակ ես հիշում եմ, որ նույնիսկ մեր ծնողները ու նույնիսկ անգամ մենք անուն գոռոցի էինք խաղում, ընտրում անուններ, տվյալ մարդուն այդ անունով դիմելու համար։ Այո, նույնիսկ շատ դեպքերում, երբ որ տվյալ մարդը ընտրում էր անունը իրա, նույնիսկ կարող էին մի քանի օր, կամ մի օր, կամ երկու օր այդ տվյալ մարդուն դիմեին հենց այդ անունով։ Այդ ամենահետաքրքիրը։ Ես մի 3 տարի առաջ շատ էինք խաղում այս նմանատիպ խաղերը ու դրանք իմ մեջ շատ են հիշողություններ արթնացրել, շարունակում են նույնիսկ արթնացնել ու ես հուսով եմ, որ մի օր կգա այն մի օրը, որ թեկուզ անգամ եթե ես էլի մեծ լինեմ, ես այդ խաղերը նորից խաղամ, վերապրեմ, վերհիշեմ ու նույնը խորհուրդ կտամ այն մարդկանց, ովքեր որ 90-ականներում են և հիմա էլ կուզենան այդ խաղերը խաղալ, որովհետև դրանք հիշողություններ են արթնացնում։ Այդ համն ու հոտը բոլորը դրանց մեջ են։ Այո։ Օրինակ կային այն ժամանակ էլեկտրոնային խաղեր, այսինքն կոմպյուտերով էին խաղում Մարիո կամ օծ, ով որ բռնում է Տետրիս։ Ես Տետրիս հիմա էլ կա, հա, բայց հիմիկվա երեխաները դժվար հասկանան։ Չեն էլ խաղում ինձ թվում է Տետրիսներով հիմա։ Ես փոքր ժամանակ իմ ձմեռ պապիկին նամակ էի գրել, որ ինձ Տետրիս նվիրի։ Ես էլ եմ ունեցել Տետրիս, կանաչ գույն կարծեմ։ Իմ Տետրիսը կարմիր գույնի էր ու սև։ Նույնիսկ երբ որ կնոպոչկաներով հեռախոս էի բռնում, ունեի այդ հեռախոսը, հեռախոսի մեջ կար, կարելի ասել, Տետրիսի նման խաղ, ուղղակի Տետրիսի փոխարեն ուղղակի այդ հեռախոսն էր, օծ ու ինքը պիտի ինչ-որ կլորիկներ էր, սենց պետք է ուտեր, հա։ Հա, ու մեծանար, մեծանար տեղը ավելի շատ բացվեր։ Էդ է էլի խնդիրը, որ արդեն այս ամեն ինչը հիշում ենք անցյալ արդեն։ Այն ժամանակ չէինք, ոչ մեկ, նույնիսկ 90-ական, նույնիսկ մենք չենք կարող հասկանալ, որ մի օր գալու է պահ, որ այդ օրերը էլ երբեք չեն լինելու։ Հիմիկվա երեխաները ինձ թվում է, չեմ ուզում վիրավորել կամ ինչ որ ասել, որ իրանք լավ ժամանակաշրջանում չեն ապրում, բայց իրանք ըստ իս հիշելու բան չունեն։ Մենակ պիտի հիշեն, որ հեռախոսով էին խաղում, իջնում էին բակ, խաղում այնտեղ ֆուտբոլ կամ չգիտեմ ինչ որ այլ բան, այսինքն մարդիկ չունեն հիշողություն, չունեն հիշելու բան։ Իրանց հիշողության մեջ մենակ կարա դաժե, որ ամբողջ օրը հեռախոսով էին խաղում կամ ինչ որ մուլտֆիլմներ էին նայում, որոնք համաձայն եմ, այդ շատ ցավոտ է, որ հիմա հեռախոսը դարձել է մարդու անբաժան մի մասը ու ոչ մեկ ինձ թվում է չի կարող առանց հեռախոսի, առանց ինտերնետի ապրել գոնե մեկ օր։ Ոչ մեկ չի կարող։ Մենք խաղալիք հեռախոսներ էինք բռնում։ Դրանով էինք հաճարում երեխեքին բակում։ Ցավոտ է էլի, որ այդ համն ու հոտը էլ չկա, օրինակ, որ տատիկ պապիկը պատմում են կամ մաման պատմում է, սենց այնքան կարոտով են դրա մասին խոսում, որ իրանց աչքերի մեջ նայելով դու այդ ամեն ինչը տեսնում ես, զգում ես։ Ու ես էլ շատ կուզեի իրենց այդ ժամանակաշրջանում գոնե մեկ օրով հայտնվել ու մի հատ այդ ամեն ինչը զգալ, այդ էներգիան, այդ vibe-ը, հա, այդ ամեն ինչ մի հատ զգայի։ Շատ շատ կուզեի։ Ամենահետաքրքիր ժամանակաշրջանն են ապրել ու իրոք ես էլ կուզենայի գոնե մի օրով հայտնվեի։ Մեր ընտանիքին ուղղակի տնեինք այն ժամանակ։ Հա։ Հետո հետաքրքիրներն է, որ մի տեսակ ուրիշ ձև էին նույնիսկ հագնվում։ Դե դա բնական է։ Դա ժամանակների խնդիրն է, հա, դա ինձ թվում է ինչ որ չափով բնական է, որ ուրիշ ձև կհագնվեն, հիմա լրիվ ուրիշ ձև են հագնվում։ Ու տատիկ պապիկները, օրինակ, որ երիտասարդները ինչ որ ասենց մոդայիկ, թրենդային ինչ որ բաներ են հագնում, միշտ ասենց տատիկ պապիկները ասենց են նայում բան։ Հա։ Ինչ ես հագել օրինակ։ Որովհետև իրանց համար դա այն ժամանակ չի եղել, իրանք իրենց աչքի տեսածին են սովոր եղել, իրենց համար դա հիմա նորմալ չի, բայց ես ճիշտ եմ համարում ժամանակին զուգընթաց քայլելը։ Ես դա ճիշտ եմ համարում, դա պետք է լինի ու դա նորմալ է։ Յուրաքանչյուրը պետք է կարողանա հասցնել ժամանակի արագությանը, որտեվ շատ արագ է թռնում ժամանակը։ Դե հա։ Օրինակ այդ նույն տատիկ պապիկների հայացքները, դա ամեն ինչն էլ է ինչ որ հիշողության ինչ որ մի մաս։ Բոլոր բակերում էլ կան այդպիսի մեծեր, օրինակ երբ որ շենքից շենք իրար հետ գոռում են, խոսում են, խաղում են, այդ է հետաքրքիրը։ Մեր բակում էլ էր ինչ որ ժամանակ այդպես, փոքր էի այդ ժամանակ, բայց անգամ եթե այդ շենքերի շենքից շենք խոսալը որ չէր լինում, մեր բակում այդ խաղային այդ առոգանությունը, այդ ակտիվությունը կար։ Մենք ամեն օր խաղում էինք, ես գիշերները ուշ էի տուն գնում, որովհետև չէի ուզում կտրվեի։ Նույնիսկ 3 տարի առաջ չէի ասի, այդ ժամանակ 6-7 տարեկան էինք ու այդ ժամանակներում էր գալիս հիմնական հիշողությունները, բայց երբ որ արդեն մի փոքր մեծացանք ու էլի դեռ նույն ձևով շարունակում էինք մեր հին խաղերը խաղալ, վերհիշել, որովհետև դրանք հաճույք էին մեզ պատճառում, այդ ժամանակ ուշ էինք բոլորս տուն գնում, նույնիսկ զանգում տուն էին կանչում, բայց ես ասում էի մի քիչ չեմ մնամ։ Հա։ Ու իրանք հասկանում էին ինձ։ Մեր մոտ էլ ա տենց եղել։ մենք բոլորս մեր բանում, համայնքում, մենք բոլորս իրար ճանաչել ենք, բոլորս իրար սիրել, սիրում եւ հարգում ենք, ու այդ խաղերը մինչեւ հիմա հիշում ենք, ժպիտով ենք հիշում։ Դա լավ է, որ ժպիտով ենք հիշում եւ այդ ժպիտի մեջ տակ ոչ մի կեղծավորություն, ոչ մի ինչ-որ սենց բաներ չկան։ Իսկ հիմիկվա խաղերը լղոզված են մի տեսակ։ Չունեն հիշելու, ապրելու որևէ մի ձև։ Չեն կարող հիշել։ Հիմա ոնց է, որ մենք հիշում ենք, կամ մեր ժամանակներից եկած մարդիկ ոնց է, որ հիշում են ավելի շատը։ Մենք էլ ենք հիշում, բայց հիմիկվա երեխաները, որ հավատա մեծանան, իրանք ոչ մի բան էլ չեն հիշելու։ Նրանք հիշել են, որ ընդամենը հեռախոսներով էին խաղում։ Էդ է հիմնականում ամենացավալի խնդիրը, որ հիմա այն ժամանակն է, որ ծնողներն են իրենց երեխաներին ասում, այդ հեռախոսից դուրս արի, գնա բակում խաղա։ Հիմա այդ վիճակը, որն է ցավալին ամենաշատը։ Դե պատկերացրու, որ հիմա է տենց, հետո ինչ կլինի։ Հետո ես ընդհանրապես չեմ ուզում։ Գիտես ցավալին որն է, որ դադարել է մարդկային շփումը։ Հիմա ամեն ինչ հեռախոսով է։ Հեռախոսով են շփվում, հեռախոսով են իրար ճանաչում, օնլայն խաղեր խաղում, ծանոթանում են, ամուսնանում են, ընկերություն են անում։ Այդ սենց մի հատ ապշելու բան է ուղղակի։ Ահա որ այդ։ Մենք էլ ենք իրականում դրա մեջ։ Ես էլ, դու էլ։ Մենք էլ ենք հեռախոսով, չեմ ասի ապրում հեռախոսով, բայց մեր կյանքի սենց մի մասն է, որ ինքը միշտ մեր հետ է։ Նայ, ինձ թվում է հեռախոսը դանակի պես է։ Ինքը համ մատ է կտրում դանակը, համ հաց։ Հեռախոսը համ լավ կողմեր ունի, համ վատ, նայած թե դու ոնց կօգտագործես։ Շատ մարդիկ հեռախոսը շատ վատ են օգտագործում, շատ վատ մտադրություններով, ինչ որ խակեռություններ, ինչ որ մարդկանց խաբել, շանտաժի ենթարկել։ Իսկ շատ մարդիկ դա օգտագործում են ինչ որ բաներ սովորելու, ավելի իրազեկված լինելու, այսինքն տենց բաժանված է երկու մասի։ Ու հիմնականում ցավով եմ նշում շատ, որ հիմնականում գերակշռում է այդ խակեռությունները եւ այլն եւ այլն։ Հիմնականում դա է, որովհետեւ հիմա հեշտ է մարդկանց խաբելը։ Հիմա դա շատ հեշտ է։ Շատ հեշտ է մարդկանց մոլորեցնելը։ Չգիտեմ, ինչ Ես իրոք համաձայն եմ։ Ամեն ինչին չափ կա, պետք է սահմանել ուղղակի։ Մա այդ բոլորը չեն կարող անեն։ Այդ մարդը ինքը պետք է իր սահմանը դնի։ Ինքը պետք է իր այդ կարմիր գիծը ինքը պետք է դնի, որ ես սրանից այն կողմ էլ չեմ անցնելու, որովհետև ես կվնասեմ տվյալ մարդուն, եթե իմ սահմանից մի քիչ առաջ գնամ։ Ում են առաջնինը հենց ինքն իրան։ Եթե ինքն իրան թույլ է տալի, որ անցնի ուրիշի սահման, ուրեմն բնականաբար ամենաառաջնային վնասը նաև ինքն իրան է հասցնում։ Սենց մի հատ խոսք կա, չէ՞, ասում է, եթե ճիշտ եմ ասում, իմ իրավունքները ավարտվում են այնտեղ, որտեղ սկսում են մեկ ուրիշի իրավունքները։ Դա շատ հզոր խոսք է, ու շատ հզոր խոսք է։ Բայց ամեն մեկի ուղեղը չի մտնում այդ խոսքերը։ Ամեն մեկը ի զորու չէ հասկանալու դա։ Դու պետք է այնքան խորը լինես, որ նման բաները գիտակցես ու հասկանաս։ Հա։ Իսկ հիմա ինչ որ վերաբերվում է խաղերին, մենք հիմա կարող ենք միայն լավով հիշել այդ ամենը։ Ու եթե անկեղծ, մենք հիմա նույնիսկ այն տարիքում ենք, որ դեռ հնարավորություն ունենք մի փոքր ավել խաղալու դրանք։ Իրականում բոլորն էլ ունեն, ուղղակի բոլորն արդեն մեծացած են, մի փոքր այլ ձևով են մտածում, բայց եթե դու ունենաս մի փոքր հնարավորություն, դու իրոք կարաս մտովի տեղափոխվես, դե ոնց էիր բակում։ Հավատա, հիմա մենք ապրում ենք հնարավորություններով լի աշխարհում։ Հիմա ամեն ինչի հնարավորություն կա։ Մենք այդ աշխարհում ենք ապրում հիմա։ Հիմա չկա այդ, էս չկա, ամեն ինչ էլ կա հիմա։ Ամեն ինչ։ Մարդու մտքին ուղղակի պիտի տեղ լինի։ Պետք է մարդու մտքին տեղ լինի, դու կհասնես քո ուզածին, վերջ։ Կամքի ուժ ու վերջ։ Իմ ամենաֆավորիտ խաղերից մեկը ոչ միայն անուն գոռոցին էր կամ բռնոցին կամ բադեր ու որսորդներ, այլ նաև իմ ամենահետաքրքիր ու ֆավորիտ խաղերից մեկը դա գետնից բարձրն էր, դա այն ամենա աշխուժային ու ինտրիգ մտած խաղերից էր։ Ռիթմիկ խաղեր։ Ու հետաքրքիրը, որ երբ որ ինչ-որ դաղալություն էր լինում, այդ դաղալությունը դառնում էր ինչ-որ ծիծաղալու հետաքրքիր ինչ-որ մի հատ էտապ կյանքում։ Կռիվ ենք անում, լավ, մի հատ նորից խաղանք, բան, ասենց ինչ-որ թեմաներ էր գնում, հետաքրքիր, ու էդ էլ էլի տպավորվում ենք, չենք գիտակցում, որ կարանք վաղը էլ այդ հնարավորությունը չունենանք խաղալու, բայց մենք հենց այդ պահով ենք ապրում ու այդ ամենահետաքրքիրը։ Ու բացի գետնից բարձրին, ինձ թվում է դու էլ կհիշես ու հաստատ կհիշես թաշկինակը, երբ որ ասենց որ պզում էին, շրջան էին կազմում, կամ կարմիր կոճակը։ Հա, կարմիր կոճակը։ Կամ այն թել խաղերը, նույնիսկ ձեռքով էին խաղում կամ ոտքերով, գնդակ տշոցի ու նման այլ տարբեր տարբեր խաղեր, որոնք որ ուղղակի արդեն հիշողություն են մնում ու դրանք մենակ լավով կարող ենք հիշել, որովհետև չենք կարա մեր կյանքում ամենալավ եղած իրադարձությունները վատով հիշենք։ Կարանք հիշենք ափսոսանքով, որ էլ նման հնարավորություն էլ չունենք, բայց եւ այնպես կարող ենք նաև հիշել, որ դրանք են եղել մեր մանկության կամ մեր պատանեկության ամենահետաքրքիր ու հիշարժան պահերից ու օրերից մեկը։ Հա, համաձայն եմ քո հետ, այդ ամեն ինչը հիմա, այդ ամեն ինչին կարոտով եմ նայում ու կարոտով եմ հիշում։ Ես էլ, թե ֆիզիկական խաղերը, թե օրինակ նույն Տետրիսը կամ հատուկ կամպյուտերանոց գնալու այնտեղ խաղեր խաղալու իրավիճակը, դրանք դու խաղում էիր կամպյուտերով կամ նման ոչ շոշափելի ձևով, բայց դու չէիր տարվում դրանցով, այսինքն դու չէիր դառնում զոմբի, գերի։ Հիմա շատ-շատ բան ա փոխվել։ Օրինակ հեռախոսի Տետրիսի տարբերությունը շատ-շատ մեծ է։ Հեռախոսով դու կարող ես տարբեր խաղեր խաղաս, հիմա շատ խաղեր են ի հայտ եկել։ Այս Տետրիսով ընդամենը մի խաղ էր ու շատերը նույնիսկ մենակ էդ էին ուզում խաղային, բայց դա էլ ա հիշողություն, որ դու Տետրիսով էիր խաղում կամ կամպյուտերանոց էիր։ Համաձայն եմ, բայց հիմա նաև հեռախոսում կան նաև այնպիսի խաղեր, որ ինտելեկտուալ խաղեր, որ բարձրացնում են երեխայի մտածելակերպը, Ճիշտ ես ասում, զարգացնում են երեխային։ Հիմա ոչ մի երեխա նման խաղեր չի քաշում։ Իհարկե, բայց կան։ Չեմ ուզում, որովհետև չեմ ուզում մենակ վատի վրա ֆիքսվենք, հիմա հեռախոսը սարքենք մի հատ։ Այո։ Ես իմ ինչ դրա համար հա, ուզեցի ասեմ, որ կան այդպիսի խաղեր, որ մարդիկ մտածել են, որ սպասի մի հատ սենց խաղ ստեղծեմ, կարող ես խաղի շնորհիվ ինչ-որ մեկը սենց ինչ-որ լավ բան լինի։ Մենակ մեր Հա, ուզում եմ ասեմ, կան։ Ֆրիվներ։ Հա, այդ ես կոմպով եմ խաղացել։ Ես էլ։ Ֆրիվը։ Ջուրն ու կրակն էի խաղում։ Հա, իմ ամենաֆավորիտ խաղերից մեկն է։ Ու այնքան շատ էր բոլոր խաղերը սիրում, որ չգիտեի որ խաղը խաղայի, որովհետև բոլորն էլ շատ-շատ սիրել եմ։ Հիմա կա ֆրիվը։ Ոնց որ կա։ Բայց ասած որ հիմա երեխեքը չեն կարող խաղալ։ Ես էլ Սիրտս ուզեց։ Ես գնալու եմ տուն խաղամ։ Հա։ Ոչինչ որ։ Սիրտս քաշես մի տեսակ։ Իմն էլ։ Ֆրիվն եմ հիշում, էլի նույնիսկ մեր էլի առօրյայի խաղերից էր, որոնք որ խաղում էինք։ Ես հիշում եմ, որ ինչ-որ առիթների ժամանակ, երբ որ տուն հյուրեր էին գալի, քույրեր, եղբայրներ, իրանց հետ էին գնում այդ խաղը խաղում, հա, կոմպով։ Որ դու քո տանը ունես մի քանի կոմպյուտեր, բայց կոնկրետ ասած մի կոմպյուտերի վրա ես ֆիքսված ու դուք մենակով բոլորիդ մենակ այդ մի խաղն եք խաղում։ Փոքր ժամանակ վերցնում էի կոմպյուտերը, գնում էի, մտնում էի ֆրիվ ու խաղում էի։ Դասընկերներիս հետ էի նույնիսկ խաղում, երբ որ դեռ սովորում էի Բլեյանում, որտեղ որ կոմպերով էինք աշխատել ու հա, ու հավատա, դրանք էլ են հիշողություն։ Նույնիսկ հիշում եմ տանկի խաղը, տանկերի հետ կապված։ Հա, ինչ որ ես էի ուզում ասեի, տանկերով խաղ կար։ Գնում խաղում էինք։ Դա ինչ որ լաբիրինթոսներ էր, տանկեր կային, սենց ինչ որ բաներ պետք ա անեին։ Նույնիսկ դա նայել ա հիշողություն, որ դու քո քրերի կամ եղբայրների հետ էիր հիմնականում խաղում ու իրենց հետ կռիվ էր անում, որ դու էլ ես ուզում խաղաս ու դա դառնում էր ուղղակի կռիվ։ Հա։ Մենք նեղանում էինք իրարից, բայց էդ էլ ա դառնում հիշողություն ու մենակ ծիծաղով ենք կարողանում այդ ամենը հիշել։ Դե ինձ թվում է երևի այսքանը ու ինձ թվում է, որ գուցե մի օր Էլի նույնիսկ բարդ վիճակում նորից խաղալու։ Այդ ամենը մի օր հետ կգան ու նաև շատ մեծ հույս ունեմ, որ մարդիկ կսկսեն իրար տեսնել։ Ու այն ժամանակվա խաղերը, որոնք խաղում էին 90-ականներին և հիմա, հիմիկվա երեխաներին, ովքեր որ դեռ պետք է մեծանան, իրանք էլ հուսով եմ, որ գոնե մեր այս թվարկած խաղերից մի քանիսը անպայման կխաղան, որ իրանք էլ հիշելու բան ունենան։ Իհարկե, ու պատմելու բան։ Ինձ թվում է մի 20 տարի հետո լինելու է այնպիսի իրավիճակ, որ տենց խաղերին ուղղակի երանի էինք տալու։ Հա, որովհետև հիմա շատ սենց զարգացած, ամեն ինչ շատ զարգացած է։ Մենք ամեն տարի զարգանում ենք, գնալով աճում ենք, գնալով զարգանում է տեխնիկաները ու ինձ թվում է մի քիչ վախենալու է նաև։ Ես վախենում եմ ամենայն դեպս։ Այո, մի փոքր կարելի է վախենալ, բայց եւ այնպես կարելի է դա այդ ամենը հիշել որպես Հա։ ինչ-որ բանի սկիզբ կամ շարունակություն։ Ինձ թվում է կլինեն, կգա 20 տարի հետո, երբ որ հիմիկվա մեր այս Մենք երանի կտանք այս հեռախոսով խաղերին։ Հաստատ պիտի տանք։ Բայց իմ համար ամենահետաքրքիրը կլիներ, որ ես ավելի շատ երանի կտամ ֆիզիկական գործող է, Իհարկե։ ֆիզիկապես ես խաղում, ֆիզիկապես շարժում, դրան ես աչք կկարոտեմ, քան հեռախոսով, որտեվ պիտի գիտակցես, որ 20 տարի հետո հեռախոսով էլի կարաս խաղաս, բայց ոչ քո ուզած խաղերը։ Մարդիկ շուտ են ընտելանում, հետևաբար այս ամեն ինչն էլ կարելի է շուտ ընտելանալ։ Համաձայն եմ։ Ու նաև մի բան ասեմ, մենք մեր մյուս հաղորդման ժամանակ մի փոքրիկ անակնկալ ունենք մեր հեռուստադիտողի համար։ Մեր այս փոքրիկ թիմին մեկ հոգի էլ է ավելանալու, եւ մենք նրա հետ, մեր նոր հաղորդավարի հետ շատ մեծ բարձունքների կհասնենք։ Եվ ճանապարհ ունենք գնալու։ Այո։ Դե ինչ, սպասենք մյուս շաբաթը գա, մյուս նկարահանման օրը գա, եւ մեր հեռուստադիտողը կտենա մեր նոր կոլեգային, ով որ մեր հետ պիտի մասնակցություն ունենա այս 21-րդ սերունդ հաղորդաշարին։ Հաջողություն։ Ցտեսություն։